Տգետ ցեղակիցս չգիտի գրողի վտարանդի ուտյունը որն է։ Կարծում եմ, ասում ինձ որոշ տկարամիտներ ասում են կարող ես գալ Հայաստան գնալ, չնայած ես տուրիստ չեմ գամ Հայաստան գնամ, արատներս կոխել են, միջոցներս կոխել են, գրքերս կոխել են, գամ Հայաստանում տնգվեմ որինչ։ Գրողը պիտի հասանելի լինի հասարակությանը, եթե գրողին զրկում են հրատարակվելու, խոսելու, եթե կերպարը փչացնում են, բամբասանք են տարածում, լակոտներ են ռեկրուտանում, որ հայ են, հոգեբանությունը խախտեն, ծնողներին, զավակներին հայոյելով, հետապնդելով, տարբեր կերպերով, այնպիսի չափերի, և խոսքը իմ մասին չի, խոսքը տասնյակ գրողների մասին է, որոնց հարցերով հատ-հատ պիտի զբաղվի ազգային անվտանգությունը, հատ-հատ շատ լուրջ խորհրդարանական կոմիսիայով, որտեվ կայց չկա գլխներիդ մեջ հասկանալու, թե ինչի է ցեղը սենց բութ, նրանից է, որ գրողներին պարբերաբար սերնդեսերունդ վտարանդիացնում են, անգամ եթե Հայաստանում են, եւ Հայաստանում վտարանդի հենց հիմա ներկա տասնյակներ գրողներ կան վտարանդիացված, որոնք մղված են սոցիալական ամենանսեմ վիճակին, եւ դա այն չի, որ բոլորս այդպես ենք, չէ, ապուշներ, գրողներն են գրականություն ստեղծում, եւ գրականությունն է, որ լուսավորում է մարդկանց, ուրիշ ոչ մի բան, եւ գրողը ոնց որ ճակատում, առաջի գծում կռվող զինվորը, որ երկրի ամեն ինչը պետք է հասնի նրան, որտեվ նա ամենակարևոր գծի վրա է պատերազմական, այդպես գրողն է հոգու եւ մտքի պատերազմում, եւ դուք ամբողջ ցեղով ջարդել եք գրողներին, խոսքը իմ մասին չի։ Ապուշ են հայ Հայաստանում ապրող վտարանդի գրողները, որոնց մասին այս լակոտները, որ հեղափոխություն են անում, իրեք հոգու անուն չգիտեն, չնայած էշիպես ծառայել եք այդ ցեղին 30 տարի, այնքան էշ եք դուք անգամ, որ չեք հասկանում, որ ես ձեր համար եմ կռվում 30 տարի, 70-ներ թույլ եք տալիս ինձ մեկուսացնեն այսպես, լակոտներին վրա հարցակվեն ինձ հայեն, արա եթե ես կատաղեմ, սկսեմ մարդ սպանել, կսկսեմ ձեզ սպանել, ոչ թե լակոտներին։